Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք ուղիղ հեռարձակում ենք իրականացնում Գյումրուց։ Այսօր նորընտիր ավագանին առաջին նիստը պիտի գումարի։ Դուք հիմա կադրերում տեսնում եք Վարդան Ղուկասյանին իր թիմակիցների հետ։ Երեխեք, հիմի չէ, վերջում, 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 բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչ եք սպես խառնվել, ինչ խոր եկաք ցուրտն է բերեցիք Գյումրի, տաք էր։ Դուք հմը որտեղ գնում եք, այնտեղ ցուրտ եք տանում, ինչ բան է։ Այստեղից ենք մտնում, երեխեք։ Որտեղից եք։ Մյուսից։ Կամաց, կամաց, սաշկածս։ Քաղաքապետ, պարոն Ղուկասյան, ինչ եք կարծում։ Ես Նաստրադամուսը չեմ, սպասի նայենք ինչ կլինի։ Դրանք ինչի հետ են կապված, ինչ տեղեկություններ ունեք։ Սպասեք, սպասեք։ Մնացել է 15-20 րոպե։ Նորից ձեր մուտքը քաղաքապետարան։ Ուրեմն 13 տարի ոնց որ կառուցել են, առաջի անգամ ոտք եմ դնում։ Կառուցածս էս հոյակապ դարի շենք է համարվում, գիտեք, ճարտարապետության մեջ։ 100 տարվա մեջ Հայաստանի Հանրապետության 10 լավագույն շենքերից մեկն է։ Առաջ 13 տարի է ոտք չեմ դրել։ Հիմա ինչ զգացողություններ ունեք։ Տղեկ, ճանապարհ տվեք։ Պարոն Ղուկասյան, ինչ զգացողություններ ունեք 13 տարի անց։ 13 տարի անց մտորումների։ Երեխեք, մտեք, մտեք։ Քեզ որպես աղջիկ։ Տեսնում ես ինչ ձևի պատիվ են տալիս։ Նայեք, նայեք, ապակիների զգուշ։ Երեխեք, հիմա ինչ պետք է որ գնանք, մեկը ինչ ասեք, ես հստակ պատասխան չեմ տալու, գնանք վերև, Իսկ դուք ինչ նայենք ինչ է տեղեկություններ կատարվում։ ունեք, քաղաքացիական պայմանագիրը որևէ ուժի հետ բանակցել է, թե չէ, այսինքն Այդ ես քեզանից պիտի հարցնեմ, ձեզանից։ Դուք ինչ որ գիտեք, ոչ ոք չգիտի։ Կամացեք, երեխեք, կամացեք, կամացեք։ Այս քանի օրը կասկածելի չի ձեր համար, որ ինչ որ բան տակից Մի քիչ համբերենք։ Կարող է ինչ-որ խաղ են ուզում խաղալ, Մի ինչ-որ քիչ համբերեք, մի քիչ համբերեք։ Համբերեք նշանակում է համը բերեք։ Սպասեք, նայենք։ Դժվար էլի Սարիկ Մինասյանը Հələ նայեք, մանդատը պահել։ հələ մի հատ ես էս նայեք հələ, դուք շատ եք եղել այս քաղաքապետարանում։ Հələ Երևանի քաղաքապետարանը խոնարհվում է Գյումրիի դիմաց։ Հələ նայեք ինչ հոյակապ է։ Ջանին մեռնի, ընկեր Ղուկասյան ջան, ցավը տանի։ Այ իմ ժամանակվանից աշխատել է, լավ է։ Թող գիտեք ինչը կհալածեն։ Մենք դեռ չենք հալածում, ասեք, պարոն Ղուկասյան։ Մարդիկ ինձ հարգում սիրում են։ Այնպես կենամ, չէ՞։ Հա։ Այս նկարն էլ եմ ես կախ է, իշքան հիշում եմ։ Կամացեք այդ բանը, հետևի բաները չջարդեք, իմ դրածն է։ Քաղաքապետարանը։ Չէ, չէ, ինչ որ սարքել ենք, այդ էլ կա։ Ուրեմն երբ որ գնացինք, ես այս քաղաքապետարանը գիտեք ինչ ոնց եմ սարքել, ասենք, ուրեմն գնացել ենք Հունաստան, Հունաստան ենք գնացել, Սալոնիկը եւ Գյումրին իրար հետ եղբայր քաղաքներ ենք կնքել։ Ուրեմն շատ հոյակապ քաղաքապետարան ունեին իրենք Սալոնիկը։ Բարի նախանձով լծվել եմ ու ասել եմ պիտի Գյումրիում անպայման սարքենք, այն ժամանակ էլ մենք վարձակալությամբ էինք նստած։ Սա հատուկ իմ պրոյեկտն է, հիշեք, հատուկ ես եմ ամեն մի քարի վրա աշխատանք ենք տարել, ամեն մի քարի, հիշեք սա, ամեն զարդանախշի վրա։ Հələ մի քանի բան է կիսատ եմ թողել, դրսից Տիգրան Մեծը ձիերով կդնեի ամենայն բարձր տեղը։ Աջ կողմերը թագավորները հայոց, ձախ կողմերը հայոց սպարապետները, որոնք պաշտպանել են Հայաստանի Հանրապետությունը։ Դրանք է կիսատ մնալ։ Վարդան Մամիկոնյանը կա այս տարածքում։ Վարդան Մամիկոնյանը հրապարակի մեջտեղ է։ Եվ հրապարակը կոչվում է Վարդանանց։ Մեկը եկել էր, ասում էր, բանը, պիտի հանենք, բան, ինչ պիտի անենք, թե չենք անում, ասում է, որ Վարդանի անունը քաղաքապետի Վարդան է, դրա համար։ Ես ասի, իմ համար չենք դրել, դրել ենք Վարդան Մամիկոնյանի համար։ Բարև տղեկ, բարև ձեզ։ Իմ ժամանակվանից աշխատել եմ, դեմքերից ես եմ ընդունել իրանց գործից։ բայց 13 տարի մոտս չեկան։ Ես իրանց ընդունել եմ աշխատանքի, բայց 13 տարի չեկան, ինչ բարև։ Ոչ, ոչ, ոչ։ Ինչը հետ Կադրային ջարդ չենք անում, մենք չենք կադրային ջարդ անել։ Մեր յուրայիններով, բարեկամներով։ Դու ես իմ բարեկամը, ուզում եմ քիչ աշխատես։ Երկուսն էլ իմ բարեկամս եք, յուրայինս եք։ Հələ նայենք, դուք պետք է ստեղ գործ ունենաք։ Համաձայն եք։ Լրագրողները քաղաքական դաշտում յուրայիններ չունեն։ Իշխանությունները քրեական գործերը ակտիվ ասում են։ Նավթալինի հոգի այդ խոսքերը։ Եթե լուրջ քրեական գործեր եղել, ես չէի առաջադրի իմ թեկնածությունը։ Դա ի նկատի ունեցի։ Ալեն Սիմոնյանը ասում է, ձեր տեղը բանտում է, իրան ինչ կարձագանքեք։ Ալեն Սիմոնյանը, որ ինձ այդպեսի բան է ասում, ես զարմանում եմ, որ ազգային ժողովի նախագահան նմանատիպ մանրացել ու այդպեսի բաների հետևից է ընկել։ Ես իրան այստեղ։ Ես իրան Այ, հավանական է, ընդհանրապես ով ինձ ցանկանում է, իր գլխին կգա, մեղք է։ Ես իրան լավն եմ ցանկանում։ Ես իրան լավն եմ ցանկանում։ Հələ նայեք ինչ ենք սարքել, հələ նայեք։ Հələ դուք տեսեք, սա նայեք, հոյակապ, ինչ ուրախացեք, ինչ կառույց ենք սարքել։ Հələ մտեք ներսը նայեք։